սելի։ Խոս կուտան ու հեչ պան չեր ասում հավատացենք։ Գուզեր բազար 21-ին գուզեր։ Ես տեղասմոտր հանողը չէ, չի տեսնի։ Մի ընդրությունները ժամանակը մեզի ընդրեցեք։ Գուկան բերի տեստանը կայնինգը մեզի ընդրեցեք, մեզի ընդրեցեք։ Ալան ընդրելի։ Լավ է ընդրելի։ Ինչ քանավա որ իստեղ երեխա դավրոտ էր տա կամ դեցկի սա տանի տարի։ Ենոր երեխա մաշտա խարապ եղավ, կարել է սերվիս չի սարկեք եղտոտ է, մոյքան չի լավատա աղտոտ է։ Եսի քիմք են ես մաներ, փոփոխություն չկա, ավելի վադացավ, երբ որ այդի կանալիզացիան քաշեցին։ Ավելի վերինվերցին կաբինետ խառն ու դրավ դասի վիճակ։ Չի ասի։ Ամեն վերջերը կարը դարձա։ Մաշնաուր։ Ահա։ Ահա։ Բերին դասնին։ Ասֆալտը։ Այսի չամրեն բարձնին, բանը մենին։ Մե հանարը մենի։ Եթե չեն անգամ է բերի լացին ինչ։ Այդ կաղը բերես լացից ձուններա։ Նասի 21-րդ տարի ճամփա է։ Սաղ տեղերը ասֆալտերին իշխոր էստեղ ավելի շխուժն եղավ։ Մեկի չի միջոց ծերն արգին, չի ընկայնա դարակչությանը դիմին, կոգնինք, ոչինչ։ Հանարը չկա, բայց կոգնինք, գոնե ասի չամրները քիչն վերանա։ Երեխա է դպրոց գերտա, դասադու է գործի գերտա, մենք գործի գերտանք, կալոշները թևերուս տակ դորի ասֆալտ հերթան կորետի վարկնինք։ Շարգեցի գտանինք տեղոտը, մեր հեպիշտ էր եք, գոր ունինք, երեխա ունինք։ Արմ